Mika, siehst du mich? Okay. Wow! Warte, siehst du mich, wenn das hier wow ist, wo das an der Kunde Sachen bringt? Հաչյատրի անիցիմը դոլ է ուրախացարից էլի բարը։ Ես բոլորին ուզում եմ կրերի կործես մեջ տույմ կամրում։ Ես բոլորին ուզում եմ շնարավոր եմ, կանի որ մեծ պասկետոլը վերադարնում է Հայաստան։ Եվ այսեր մենք պասում է ներկան խաղա, իսկ հետո կտեսնենք, թե ինչ կլինի։ Այսօր ունենք առաջին անգամ Հայաստանի բասկետբոլի պատմության մեջ All-Star խաղ խաղացողները մինչև 16 տարեկան։ Իսկապես, որ այս տղաները մեր բասկետբոլի մեծ ապագան են։ Եվ այսպիսով սկսենք կապույթի մից, կարի օրերակ էր առաջին է գրված Ալբերտ Աթևոսյանի թիմ, Ալբերտ Աթևոսյան, Հայաստանի հեղարկության բասկետբոլի թիմի խաղացողը, և իշեցնելով այս տարի անկանան են հավաքականը խաղալու Ֆրանսիայի հավաքականի Լոս Անջելեսում, ով որ վիզա ունի, խնդրում եմ մենալ և աջակցել, ով որ չունի, կարա է մենացնում ստանա, հուսան ստանա։ Դե ինչ, Ալբերտ Աթևոսյանի թիմն են ներկայացնում, Դավիթ Կակոյան, Արտուր Ավագյան, Արտյոմ Մազնուխանյան, թիմի հավաք, Ստեփան Մարյան, Միրոն Ասլանյան, Վագնար Խաչատրյան, Կողոս Կարատանյան, Ռաֆայել Սարգսյան, Thank you.
Եվ բար երեկո սիրելի բասկետբոլասերներ, մենք կրկին վերադառնում ենք եւ արդեն ավանդույթ դարձած ամեն լիգայի սկզբում, պետք է ասեմ, որ քեֆս այսօր միլիոն է, քանի որ այսօր բասկետբոլային տոն է վերադառնում է Ալիգան եւ այսօր իհարկե բացումի արթիվ կազմակերպվել են տարբեր շոուներ, որոնցից մեկը հենց բացառիկ առաջին անգամ, այսպես ասած, մեր եթերում հայտնված ներություն բոլոր աստղերի խաղ է, բայց մինչև 16 տարեկաների երկու բասկետբոլիստներ Հայաստանի ազգային հավաքականի Ալբերտ Թատևոսյանը եւ Դավիթ Խաչատրյանը, ովքեր ԱՄՆ-ում հունիսի 9-ին մեկնելու են մրցելու Ֆրանսիայի հավաքականի դեմ, այսօր հավաքել են ընտրանիներ, լավագույն 16 տարեկան երիտասարդներից հավաքվել են երկու տարբեր թիմեր, թիմ Թատևոսյան եւ թիմ Խաչատրյան, ինչպես արդեն հասկացաք, Ալբերտ Թատևոսյանի եւ Դավիթ Խաչատրյանի անունով, եւ այսօր այդ 16 տարեկան երիտասարդները մրցելու են առաջին անգամ, ինչպես արդեն նշեցի, եւ փորձելու են ցույց տալ գեղեցիկ շոու մինչեւ բուն լիգային անցնելը։ Ինչպես արդեն տեսնում եք, դեռ խաղի հաշիվը չի բացվել, 1 րոպե անցել է արդեն, բայց մի այսպիսի բան եմ ասեմ, հենց առաջին միավորները արդեն կան։ Արտյոմ Նարդուխանյանը բերում է թիմի առաջին երկու միավորները թիմի ավակը, եւ նշեմ նաեւ, որ վստահ եմ այն բասկետբոլիստները, ովքեր արդեն չեն խաղում երկար տարիները կամ օրինակ խաղում են, բայց արդեն տարիքով ավել են, կհիշեն, որ երբ մենք 16 տարեկան ենք, բոլորիս մենք իհարկե տարբեր է, բայց մի խոսքով կհիշեք, որ եթե մեր ժամանակներով էլ կազմակերպել այսպիսի բաներ, հնարավոր է ավելի բարձր մակարդակ ունենալ, որովհետև դե պատկերացրեք ոգևորությունը այս երիտասարդ մարզիկների մի կամ արձահամալիրում եւ կրկին երկու միավոր թիմի ավակի կողմից բոլոր 4 միավորները խաղի հենց նա է բերել։ Եմ ինչպես ասում եի, պատկերացրեք ոգևորությունը այս երիտասարդների մի կամ արձահամալիրում, դեռ ոչ այդքան շատ իհարկե հանդիսատեսի, բայց բնականաբար հուզմունք կա, եւ կրկին թիմ Թատևոսյանը վրիպում է միջին տարածությունից, նետում դուրս կգա
դաշտի սահմաններից գնդակը եւ թիմ Խաչատրյանը հողակի տակից 17 վայրկյան ժամանակ ունենալով կսկսի նոր հարձակում։ Նազրուխանյանը ազատ է վերևում, փորձում էր գնդակ ստանալ, բայց Լևոն Աստատյանը որոշեց չփոխանցել։ Եվ Էնդուան, առաջին Էնդուանը խաղի։ Արտուր Ավակյանն էլ հայտնվեց ցուցատախտակին, 6-0, արդեն 3 րոպե, որ Թիմ Թատևոսյանը ոչինչ չի կարողանում անել, նշեմ, որ նույն թիմերից իհարկե կան մարզիկներ, օրինակ խմոմից կամ բազեից, բայց այնպես չէ, որ խաղում են նույն մարզաշապիկով, այսինքն այսօր մրցակցում են իրար դեմ թիմակիցները, որը եւս դժվարացնելու է իրենց գործը բնականաբար։ Եվ կրկին կորուստ, չկարողացան փրկել գնդակը կարմիները եւ կրկին հարձակմանը գնում Թիմ Խաչատրյանը։ Եվս մեկ անգամ անցում թիմի ավակի կողմից, բայց փաստորեն ոչ թե բլոկ շոտ էր, այլ գնդակը դիպավ տախտակի կողային մասին եւ հայտնվեց դաշտի սահմաններից դուրս։ Սերգեյ Ղազարյանն է գնդակով, լավ պաշտպանություն, նույնիսկ մոտ էր գնդակը խլելուն Լևոն Ասատյանը, բայց չստացվեց եւ հերթական կորուստը Թիմ Թատևոսյանի։ Ես մոռացա խոսեմ իրականում խաղի սկզբում, որ Թիմ Խաչատրյան եւ Թիմ Թատևոսյան, այսպես ասած, սիմվոլիկ անուններ են թիմերի համար, բայց բնականաբար երկուսն էլ ունեն գլխավոր մարզիչներ։ Այստեղ Դավիթը վրիպեց եւս մեկ անգամ եւ տեսեք ինչ լավ պաշտպանություն է խաղում Թիմ Խաչատրյանից Դավիթը Բոյաջան, բերում ներողություն Վարդանյան եւ բերում 3։ Վերջապես միավորներ Թիմ Խաչատրյանի համար եւս Արեգվացյանը Օլիմպիական թիմի մարզիչ եւ Լևոն Սարմազյանը Կիլիկիայից այսօր տեսեք ինչ գեղեցիկ անցում մինչե վերջ եւս 2 Դավիթից, ինչպես ասում է Լևոն Սարմազյանն ու Արեգվացյանն են լինելու գլխավոր մարզիչները թիմերի համապատասխան Թիմ Խաչատրյանի եւ Թիմ Թադևոսյանի։ Լավ է շարժում գնդակը Թիմ Խաչատրյանը, բայց վերջում հաջողության հասնել չստացվեց եւ ներողություն Թիմ Թադևոսյանը եւ առաջին րոպեական ընդմիջումը խաղի ցուցաթղթակին մնալով մոտավորապես 5 րոպե։ Մենք վերադառնանք։ Եվ վերադառնում ենք առաջին րոպեական դաթարից հետո, հիանալի պաշտպանություն եւս մեկ անգամ, բայց գնդակով դեռ Թիմ Խաչատրյանն է, անկյունից 3 վրիպում է անկյունից Դավիթ Կակոյանը եւ առաջին անգամ դաշտում հայտնված Բագրատ Խաչատրյանը վերցնում է ռիբաունդ եւ հենց նա էլ կփորձի 3, ոչ շերբոլ։
Լավ անցում Սերգեյ Ղազարյանի կողմից, հավասարեցնում է Աշիվը, հատեսնում ենք որ Պաստորեն եւ տեսեք ինչ արեց այստեղ Արտյոմ Նազլուխանյանը. Եվ տեսեք ինչ կրկնապատկեր էր, ափսոս իհարկե որ տուգան գրանցվեց Դավիթ Վարդանյանի կողմից, սակայն Նազուխանյանը տուգանային գծի վրա է. Երկրորդի եւս վրիպում է Նազուխանյանը եւ ունի ընդամենը մեկ հնարավորություն միավոր վաստակելու. Եվ անցնում է Աշխում առաջ իր տուգանայնով. Յանել է անցում, բայց ավելի լավ պաշտպանություն Ռազմիկ Ծատինյանից. Ստեփան Մավյանը գնդակով գեղեցիկ շարժումներ. Եվս մեկ վրիպում Արտյոմի ցանկյունում. Մոտ էր կորցնելու գնդակը Վարդանյանը, բայց ցանկյունում ենց նա է ազատվել. Եվ ոչ, նորից վրիպում, բայց հետ է վերադառնում գնդակը թիմ Խաչատրյանին. Հեռահար 3, նորից շեղ և վերջապես կարողանում է թիմ Թատևոսյանը գնդակը վերցնել. Այստեղ տուգանք էր, բայց մրցավարները լռեցին, թողում են առավելությունը թիմ Թատևոսյանին. Անցում մինչև վերջ հերթական միավորները Արտյոմ Նազլուխանյանի. Նա այսօրվա դեռ իհարկե լավագույն ռմբարկ ունի, հավաքել է թիմի 10 միավորներից 7-ը. Պիկերոլ է պահանջում թիմակցից Ներսես Ավակյանը. Լավ էր միտքը Սերգեյ Պողոսյանի, բայց փոխանցումը տեղ չհասավ. Եվս մեկ անգամ Արտյոմ, անսպասելի իհարկե փոխանցում, ինձ էլ ճիշտ ասած թվաց, որ Էդուարդ Խաչատրյանը այդ գնդակին չի սպասում, դրա համար է թիմը կորցրել է գնդակը. Անկյունից 3 միավորներից նետում նորից շեղ, այս անգամ էլ հեռվից վրիպում է Ներսես Ավակյանը. Եվս մեկ վրիպում, բայց այս անգամ Ավակյանը վերցրեց ռիբաունդ հակառակորդի օղակի տակ, բերեց 2 կրկին, ընդամենը 1 միավորի տարբերություն խաղում։ Լրիվ ազատ 3 միավորանոց կարճ, Բագրատին հասավ գնդակը հեռահար ռիբաունդ և Բագրատը երկրորդ էրբոլն է գրանցում Իրանունի առջև այս խաղում, փոփոխում։ Թիմ Խաչատրյանի շարքում Նարեկ Ավետիսյանն է հայտնվում խաղադաշտում Ներսես Ավակյանի ուղարկելով պահեստայինների նստարան։ Պողոսյան հիանալի անցում, բայց ափսոս մի փոքր ուժեղ նետումը ստացվեց։ Խաչատրյանը թողել է գնդակը Արտյոմին 3 միավորանոց։ Վերջապես գնդակը հայտնվում է օղակում, Ռազմիկ Ծատինյան 3, վերջին արձակման հնարավորությունը կարող է ստանալ թիմ Խաչատրյանը, բայց չէին նկատել կարծում ժամանակը, տուգանք գրանցվեց օղակի տակ Դավիթ Վարդանյանի դեմ պայքարում։ Տասներանք ամբողջ մեկ վարկյան է ցույց տալիս ցուցածաղտակը։ Դիպով տուգանային կրճատում են ընդամենը 1 հարձակման տարբերությունը Աշվի Խաչատրյանը, Անայություն Վարդանյանը, և վրիպեց երկրորդը, պայքար օղակի տակ, հիանալի փոխանցում, ժամանակը քիչ է, նետել է պետք, և վերջին վարկյանին ափսոս Դավիթ Բոյաջյանը չկարողացավ հեռար 3-ը դիպուկ գրանցել, և կվերադառնանք 2 րոպեից։
Շարունակվում է խաղը, վերադառնում ենք երկրորդ քառորդ։ Փոփոխություններ են եղել իարքի երկու թիմերի կազմում, էլ եւ այս առաջին հարձակման ժամանակ։ Երկու միավոր 15-10-ը։ Նարեկ Ավետիսյանը մինչև վերջ բերեց երկուս։ Այս պահին Պաստորեն Թիմ Խաչատրյանի կազմում չկան բասկետբոլիստներ մեկնարկային հնգյակից, այդ 5 բասկետբոլիստերը, ովքեր այս պահին խաղադաշտում են, Արամ Նալբանդյան, Արամ Գյուլումյան, Տիգրան Թևանյան, Նարեկ Չոպիկյան եւ Նարեկ Ավետիսյան, եւ հենց Տիգրան Թևանյանն է փորձում անցում կատարել, փոխանցվեց գնդակը վերև, բայց օ, երկու վարում Պաստորեն կորցնում է գնդակը Արտուր Ավակյանը։ Եվ հիմա Տիգրան Ծևանյանն է գնդակով, լավ փոխանցում ուղակի տակ, բայց հիանալի պաշտպանություն, Ստեփան Մավյանը բլոկ շոտից հետո սլանում է առաջ, փորձեց թիմակից իրեն օգնել, բայց չի օգտվում սկրինից, Ծևյանը 3, անաջող նետում Արտուր Ավակյանից, ակրակ կոմենք շարժվում, Ծևանյան, մինչև վերջ, լավ պաշտպանություն, հերթական վրիպումը եւ քրքին տուգանք էր, բայց չմոռանանք, սա բոլոր աստղերի խաղ է, այստեղ օրենքները այդքան էլ նույնպես չեն աշխատում, ինչքան սովորական խաղի ժամանակ։ Եվ մինչեւ վերջ անցում հիանալի խաղաց Տիգրան Ծևանյանը, աներեգություն Լևոն Ասատրյանը, բայց ցավոք վրիպեց օղակի տակից եւ հակառակորդ թիմի 7 համարը Ծևանյանը գնդակով է փոխանցում Չոպիկյանին, վրիպեց առաջինի նետումը Չոպիկյան, օղակի տակ հիանալի պայքա, ազատ է Ծևանյանը, չի նետելու 3, սակայն միջին իսկը փորձի, եւս մեկ անգամ վրիպում է եւ կարծես դուգանք, բայց ինձ այնպիսի տպավորություն էր, որ կրկին Թիմ Խաչատրյանը կարողանալու է վերցնել հարցակում ռիբաունդ, փոխարինումներ Տատևոսյանի թիմի կազմում։ Միրոն Ազարյանն է հայտնվել խաղադաշտում եւ Պողոս Գարատանանյան։ Նազարյան Պողոս գնդակը Ասատրյանին, անկյունից նետումը տեղ չի հասնում, Ծևանյանն է ռիբաունդի տերը, հիանալի պաշտպանություն, բայց գտավ Ծևանյանը փոխացման գից եւ կրկին երկու միավոր, այս անգամ էլ
Պարամն Ալբանդյանն է իր ցուցանիշները գեղեցկացնում Ավակյան Լավ անցում էր մինչև վերջ Ավակյանը ցուլ ձեռքով իր ձախ ձեռքով բերեց եւս երկու թիմի համար 17-14 Դատիվոսյանի թիմը արջևում է Եվս մեկ նետում կարմիներից, բայց անհաջող Չոպիկյան Վրիպում է Չոպիկյանը Բայց ուղիղ դիրքում կորցրեց գնդակը Թիմը եւ վրիպումից հետո կրկին իրենք են շարժվում առաջ Ավակյան Միրոն է ազատ երեքի վրա չի նետելու Լավ է շարժում գնդակը Թիմ Խաչատրյանը Ավակյան Ընդամենը 3 վարկյան հարձակման ավարտին Եվ վերջին վարկյանին հասրեց Գնդակը ձերքերի միջից բաստողնել Դավիթ Կակոյանը Բայց գնդակը օղակում չհայտվեց Եվ բնականաբար հակառակ կողմ ենք շարժվում Արամն Ալբանդյանն է գնդակով Նազարինի հետ փորձեց հենդով խաղարկել Հաստում է վերջապես Չոպիկյանին գնդակը Թևանյան Երկին Նալբանդյան եւ 3 Օչեր բոլ Պաստորեն Նալբանդյանն ու Բագրատ Խաչատրյանը փոխանակում է երբոլներով եւ նորից փոխանակումները իհարկե այսօր շատ են փոխարինումներ լինելու դաշտում եւ ինչ գեղեցիկ է խաղում Արտուրը թիմի ավակը հայտնվեց խաղադաշտում եւ միանգամից գեղեցրացրեց խաղը ովակի տակ պայքար հաղթողը այս պայքարի իհարկե թիմ Խաչատրյանն է եւ միջևերջ շարժվելուց հետո Թևանյանը վաստակում է հնարավորություն 2 դուգանային նետում կատարելու յանալի խաղ ցույց տվեց եւ ինչպես վերասում էի որ այսօր բնականաբար շատ են լինելու փոխարինումները բնականաբար երկու թիմերի մարզիչներն էլ թողելու են իրենց երիտասարդ բասկետբոլիստերին երկար ժամանակ անցկացնել պարկետին քանի որ ինչպես եւ խաղի սկզբում նշեցի բոլորի երազանքն է այսպես ասած մանավանդ այսքան երիտասարդ հայ բասկետբոլիստերի որ խաղան ինչ որ այնպիսի մարզադահլիճում որտեղ կա մեծ հանդիսատես, մեծ աջակցություն, իսկ այսօր գրգնում եմ չնայած նրան, որ այդքան էլ լիճ է այս պահին մի կամ մարզահամալիրը, աջակցություն բնականաբար հանդիսատեսի կողմից կա, Թևանյան վրիպում է երկրորդը, բայց գնդակով նորից թիմ Խաչատրյանը ռիբաունդից հետո Ալբանդյան 3 կփորձի եւս մի էրբոլ, ինչպես եւ նշում էի խաղի սկզբում եւ Արտյոմ Նազլուխանյանն է գնդակով մինչև վերջ եւ 2 Հենց նա էլ օգնեց, որպեսզի գնդակը թիմը խլի Խաչատրյան Եվ Խաչատրյանն էլ փորձում էր top 10 պարի մեջ լիներ Չստացվեց, սակայն օգտակար գործողություն կարողացավ անել Բագրատը եւ Այս պահին հենց նա է կանգնած դուգանային գծին կատարելու 2 նետում 3 րոպե 10 վարկյան մոտավորապես մնաց առաջին խաղակեսի ավարտին 19-12 հաշվով այս պահին Թատևոսյան թիմը հաղթում է վրիպում է Խաչատրյանի իր առաջին նետումը նաև չմոռանամ ասել որ ոչ միայն առաջին անգամ են այս երկասարդները խաղում այսպիսի խաղ այլ այնպես չէ որ մի կամ մարզահամալիրում ամեն օր լինում է բասկետբոլի խաղ եւ այս երիտասարդները մասնակցում են այն ինչու եմ ասում այսքանը որովհետեւ յուրաքանչյուր դահլիճ յուրաքանչյուր մարզադահլիճ բնականաբար տարբեր է իր տեսողական խնդիրներով այօրինակ մի կամ մարզահամալիրում տախտակը թափանցիկ է իսկ տախտակի հետևում չկան մոտիկ պատեր այսինքն թվում է թե մոտ է օղակը բայց իրականում այդքան էլ մոտ չէ հենց դա է պատճառը որ երիտասարդները այսօր այդքան էրբոլ գրանցեցին իրենց անունի վրա եւ Սերգեյը 7 հատկով ֆեյդվեյ նետում տեսեք ինչ լավ խաղաց Նարեկ Ավետիսյանը բայց ափսոս այնտեղ չի գրանցել չնայած ունի 2 ռեալ հնարավորություն 2 միավոր վաստակելու դուգանային գծից եւ ինչը վերաբերվում է դուգանայիններին բնականաբար նույն խնդիրը կա այդ թափանցիկ տախտակի այնպես չէ որ մենակ միայն 3 միավորներին է վերաբերում ասածս բայց պաստորեն Ավետիսյանին դա այդքան էլ չի խանգարում այո 2-ից 2
20-16. Թիմ Թադևոսյան դիրքային պաշտպանության դեմ են խաղում, ինչ հիանալի անցում էր Գրիգոր Պապյան, երկու միավոր առաջին դիպուկ նետումներ իր, 4-ից 1-ի այսօր նրա ցուցանիշը և հիանալի պաշտպանություն, Նազդուխանյանն է խլել գնդակը, ափսոս, կրկին, ափսոս, Էնդուան չգրանցվեց, ինչո՞ւ ամեն անգամ ափսոս ասում, որովհետև այսպիսի կադրերն են իհարկե մեծ ոգևորություն բերում երկու թիմերին էլ և թե մեր հանդիսատեսին, բայց արդյոք Նազդուխանյանի գործողությունները դեռ օգնում են, օգնում է թիմ Թադևոսյանին լինել խաղի առաջատարը հաշվում, այո, Նազդուխանյանը ևս մեկ միավոր է վաստակում. Եվ 2-ից 2, 45 վարկյան է մնում քառորդի ավարտին, 2-ը 1-ում կարող է օգտագործել թիմ Խաչատյանը, Թևանյանը լավ պատտվեց, վրիպում է ափսոս, բայց գնդակը կրկին թիմի մոտ են, Ալբանդյան օղակի տակից վրիպում, 33 վարկյան նույնը փաստորեն կարող է անել թիմ Թադևոսյանը, հիանալի է խաղում օղակի տակ Ռաֆայել Սահակյանը և հենց նա էլ 2 տուգանային նետում կկատարի, խաղակեսի ժամանակը կանգնում է 11 վարկյանի վրա, 11.6 վարկյան ավելի կոնկրետ, և հենց այդքան ժամանակ կունենա թիմ Թադևոսյանը, ներություն, թիմ Խաչատրյանը արցակում կազմակերպելու, պաստորեն ոչ չի էլ ունենա, քանի որ Նազդուխանյանն է ռիբաունդը վերցրել Ռազմիկ Ծամիրյան, և ոչ, բայց Բագրատ Խաչատյանն էլ ևս վրիպեց, և վերջ, այսքանով ավարտվում է առաջին խաղակես, ինչ գեղեցիկ ավարտ կլիներ, եթե այս հեռահար 3-ն այդ վերողակում, բայց չի այդ տվել և մենք վերադառնանք դատարից հետո։
Եվ իհարկե հանդիսատեսին չվիրավորելու համար բնականաբար արագ է սկսվում խաղը մեկնարկում եւ տեսեք ինչ երեքով է սկսում հանդիպումը Կիրիկիայի բասկետբոլիստը Դավիթ Բոյաջանը վերում է առաջին երեք իր խաղում Ազդուխանյան փոխանցում վերև լավ չմշակեց գնդակը ստանալիս Արտուր Ավակյանը բայց անցում ոչ վերջ եւ երկու դուգանային նետում կկատարի Այդտեղից գնդակը ուղակում առաջին նետումից հետո Ավակյանին Երկրորդ եւս դիպուկ էր 26-20 Դեր Թատեվոսյանի թիմն է առաջ Անաջող հարցակում Խաչատրյանից Գնդակը հայտնվում է առաջնագծում Նազլուխանյանն է գնդակով Հակառակ անկյուն կրկին նետում չկա Ռաֆայել Սևակյանից Նազուխանյանը ընդամենը երկու վարկյան ունի նետում է պետք ինչ լավ փոխանցում էր բայց ափսոս չկարողացավ կառավարել գնդակը Դավիթ Կակոյանը եւ բնականաբար ուղակի տակից Թիմ Խաչատյանն է արձակվելու Սերգեյն է գնդակով լավ փոխանցում ուղակի տակ Նազուխանյանը գողացավ ձերքերի միջից եւ միջև վեր շարժվում բերում է հերթական իր երկու միավորը 13 միավորը այսօր արդեն Արտյոմ Նազդուխանյանը վաստակել Վարդանյանը Բոյաջանին է թողնում գնդակը կրկին վերադառնում իրեն Ղազարյան միջինից վրիպեց գնդակով դեր կմնա Բոյաջանը եւ երկրորդ փորձը հեռար դիպուկ չէր կարծես թե Նազդուխանյանն է վնասված կստացել այս պայն ընդամենը 4 մարզիկներ են խաղադաշտում Նազդուխանյանի թիմակիցներից եւ բնականաբար Նազդուխանյանը կտեղափոխվի Պայեստայինների նստարան խաղադաշտ է դուրս գալիս իր փոխարեն Ռազմիկ Ծատինյանը Եվ կրկին փոխարինումն էր Թիմ Խաչատրյանի կազմում Կանայություն Թիմ Թադևոսյանի եւ Ստեփան Մավյանն էր այդտեղ խաղադաշտում Տուգանք իհարկե կողքից կարծակվի Թիմ Թադևոսյանը Մավյանն է ազատ 3-ի վրա, այո, ստացավ գնդակը վերջապես։ Դեռ կա ժամանակ, բայց մի փոքր շտապել է պետք, ընդամենը 5 վարկյան։ Միջինիս նետում անհաջող։ Հակառակ կողմում էլ Սերգեյ Ղազարյանն է վրիպում։ Միջև վերջ եւ այո, Տուգանք Սահակյանը կուղարկվի Եվս մեկ անգամ Տուգանային գծից նրա միակ այսօրվա միավորը Տուգանային գծից է 2-ից 1 արդյունավետություն ունի եւ հիմա էլ եւս 2-ը կփորձի կատարել Վրիպեց, բայց սեփական ռիբաունդն է վերցնում, այս անգամ արդեն ուղակի տակից բերում է 2-ս։ Ինքն իրեն ուղում, այսպես ասած, հիմա էլ Բոյաջանն է հակառակ կողմում, եթե ցածկով փորձես նետել Յանալի պաշտպանություն ուղակի տակել երկրորդ փորձից իհարկե, սակայն վերջապես արդյունավետ գործողություն Նարեկ Ավետիսյանից 31-22 9 միավորի առավելություն ունի Թիմ Թատևոսյանը այս պահին
Խաչատրյան Դավիթ այս պահին իր թիմի կողքին է եւ ինչ որ բան էր Բոյաջան եւ Վարդանյան Դավիթներին հուշում, տեսնենք կողքնի արդյոք այդ խորուրդը իրենց այս արձակման ընթացքում Բոյաջանը անցնում է միջև վերջ, բայց տեսեք ինչ դիրքից է վրիպում, պարզագույն վրիպում նրա կողմից։ Հիմա էլ հակառակ կողմը տեղափոխվում արձակումը, լավ պաշտպանություն, Վարդանյանը խլել է գնդակը, շարժում է առաջ անկյունում Բոյաջան, կարծես հենց այս երկու բասկետբոլիստները ոգևորություն մտցրեցին թիմում, բայց ափսոս ռիբաունդի փորձը ձախողվեց թիմային թիմ Խաչատրյանին։ Մեկ րոպե 50 վայրկյան երրորդ քառորդի ավարտին Միրո Նազարյան փոխանցեց օղակի տակ, լավ խաղարկեցին գնդակը օղակի տակ թիմ Թատևոսյանի բասկետբոլիստները։ Եվ հիմա էլ երկու նետում առաջին անհաջող, երկրորդի եւս անաջող Բոյաջանն է ռիբաունդին տիրողը, Դավիթ անկյունում կա ազատ բասկետբոլիստ, բայց մինչև վերջ որոշեց գնալ եւ օղակի տակ հիանալի է խաղում Ներսես Ավակյանը, վերստում հարցակում ռիբաունդ բերում երկուս թիմին, մոտենում է թիմ Խաչատրյանը հաշվում, Նազարյանը երեք չնետեց ազատ դիրքում, որոշեց գնդակը Բագրատին փոխանցել ու միջինն էլ դիպուկ չէր, այ իմ արդեն Նազարյանը կփորձի նետել, բայց եւս մեկ անգամ անհաջող եւ երրորդ չստացված նետումի փորձը թիմ Թատավոսյանից, 22.8 վայրկյան թիմ Խաչատրյանը իհարկե կարող է ծախսել ամբողջ ժամանակը եւ ընդամենը վերջին վայրկյաններին նետում կատարել, որը բնականաբար ճիշտ որոշում կլինի իրենց կողմից, բայց Բոյաջանը որոշել շուտ հարձակվել, ընդամենը 5 միավորի տարբերություն, Խաչատրյան 3 վայրկյան ունի ընդամենը, նետել է պետք եւ ոչ, բլոկ շոթ, ավարտվում է հենց այսպես 31-26 հաշվով երրորդ քառորդը, խաղի վերադառնանք դաթարից հետո։ Վերադառնում ենք վերջին 10 րոպե, տեսեք ինչ է կատարվում, թիմ Խաչատրյանը խլել է գնդակը, ափսոս Բոյաջանը վրիպեց դանկի փորձը, բայց վերադարձնում է գնդակը միանգամից, շարժվում առաջ, վրիպում օղակի տակից Վարդանյանը եւս չկարողացավ առավելության հասնել, բայց գնդակով դեռ թիմ Դավիթն է, անկյունից 3 անաջող, Ազդուխանյանն է գնդակով
Հիանալի պաշտպանություն է խաղում Բոյաջանը, խլում գնդակը։ Հակառակ կողմ փոխանցում եւ ֆլոուտեր, շատ գեղեցիկ խաղաց։ Թիմ Դավիթը, Էդիկ Մովսեսյանն է բերում հերթական երկուսը, ընդամենը 3 միավորի տարբերություն խաղում։ Ազուխանյան մի անգամից իհարկե 3 միավորի հասնելուց հետո տարբերության մասին եմ իհարկե խոսում, Ազուխանյանը բերում է 3, Թևանյանը դեմ էլ պաշտպանությունը փաստորեն այդքան էլ մաքուր չէր, Տիգրանը կունենա 2 տուգանային նետում կատարելու հնարավորություն։ Խաղի ժամանակը մոտ է սպառվելուն, ընդամենը 6 րոպե մնացել եւ հենց 6 միավորի տարբերություն էլ կա իսպանի խաղում։ Թիմ Տատևոսյանը դեռ ունի առավելություն, չմոռանաք ինչ մեծ էր առավելությունը եւ ինչպես արագ տեմպերով թիմ Դավիթը մոտեցավ աշվում եւ ահա կրկին լավ պաշտպանություն թիմ Խաչատյանից, Թևանյանը այս անգամ էլ լավ պաշտպանվեց եւ Բոյաջանը կրինի այս պայի խաղարկողը։ Վարդանյան, Թևանյանի եկավ գնդակը, անկյունում Սերգեյ, անհասկանալի փոխանցում, կարող էր նետել, դեռ իհարկե գնդակը կմնա թիմ Դավիթի մոտ, սակայն 9 վարկյան է ընդամենը մնում հարցակման ավարտին։ Թևանյան կորցրեց գնդակը, Ավակյան լավ անցավ, կարելի ասել գրեթե բոլորին, Ազրուխանյանը նորից փորձում է 3 նետել, բայց իրեն այդ հնարավորությունը չեն տալիս, վերջապես ազատվեց, չկա միավոր, Բոյաջանը սակայն հակառակ կողմում ունի 2-4 միավորի երկրճատում հաշվի տարբերությունը եւ տուգանք, Թևանյանը իհարկե հասկանալով, որ թե մրցակից թիմում չկան տուգանքների, անատական տուգանքների հետ կապված խնդիրներ, բնականաբար առաք հարցակում կանգնեցնելու համար ամեն անգամ էլ կփորձի նույն կերպ խաղալ։ 10 վարկյան հարցակման ավարտին շատ լավ է պաշտպանվում թիմ Դավիթը, բայց ինչ լավ փոխանցում էր Նազուխանյանին, ով վրիպում է ուղակի տակից, եւս մեկ անգամ հարցակում rebound Դավիթ Կակոյան եւ եւս 2 միավոր, ներություն, փաստորեն առաջին 2 միավորներն էին Կակոյանի այս խաղի ընթացքում։ Ղազարյան կարող է նետել, այո, ազատ է միջինի վրա, ոչ, վրիպում է Նազուխանյան, ինչը վերջ պետք է շարժվի, հերթական 2 միավորներ արդյոմ Նազուխանյանի, 18 միավոր է այսօր վաստակել այս երիտասարդ բասկետբոլիստը եւ այդքան ջանք գործադրելուց հետո կրկին ետ է հաշվում թիմ Խաչատյանը, բայց փաստորեն Էդիկ Մովսեսյանը համաձայն չէ, ընդամենը 2 նետում խաղի ունի խաղից, 2-ն էլ դիպուկ, այս անգամ էլ տեսեք ինչ լավ պաշտպանվեց ողակի տակ, բայց եւս մեկ անգամ Կակոյանը հայտնում է ճիշտ պային, ճիշտ դիրքում, վերցնում արձակում ռիբաունդ, վաստակում 2, Ղազարյան սպասեց Վարդանյանին, Դավիթը մինչև վերջ է շարժվում, եւս 2 միավոր, հայց այս խաղն էինք ուզում հենց առաջին վարկյաններից էլ, վերջապես սա All-Star է եւ դա կապ չունի, որ մինչև 16 տարեկանի երիտասարդներ մենք սպասում ենք ակտիվ խաղի, որը որ դուք ցույց եք տալիս այս վերջին րոպեի ընթացքում, ուսով եմ մինչև վերջին վարկյանն էլ այսպես կընթանա խաղը, դե տեսեք ինչպիսի պաշտպանություն է արդեն գնում մի անգամից 3 փոխարինում թիմ Դավիթի կազմում, մնացին դաշտում միայն Դավիթ Բոյաջանն ու Սերգեյ Ղազարյանը, Բոյաջան անցնում է մինչև վերջ, լավ պաշտպանվեց Նազուխանյանը, բայց փաստորեն ներքևում տուգանք կար եւ արդեն գնդակը հավաքել էր Բոյաջանը, բնականաբար կստանա 2 տուգանային նետում կատարելու հնարավորություն, այս պահին թիմ Թատևոսյանում double double գրանցած, ինչպես տեսնում եմ չկա ցուցանիշները, ցուցանիշներին նայելով, եւ հակառակ կողմում էլ 6 միավոր եւ 9 ռիբաունդ Նարեկ Ավետիսյանը ունի, դիպուկ տուգանային
40-36 ընդամենը 4 միավորի տարբերություն Նազդուխանյան Ավակյանին է թողել գնդակը Ավակյանը շատ ազատ է ու գիտակ բայց վրիպում է Այս արդեն է տարքի խաղ է Սերգեյ Ղազարյան Միջև վերջը պետք գնալ Բայց ոչինչ չստացվեց Ղազարյանի մոտ հայտնվեց պարկետին գնդակն էլ իր վրա Նազդուխանյան Եվ դուրս եկավ գնդակը դաշտի սահմաններից Թիմ Բոյաջյանը շտապում է, քանի որ ժամանակը չի կանգնել եւ պետք է արագ խաղալ Նազդուխանյան Կակոյանին թողեց գնդակ օղակի տակ եւս մեկ անգամ Կակոյանը ճիշտ դիրքում էր end one եւ իմ կարծիքով սա կարելի է արդեն համարել Թիմ Թատեվոսյանի հաղթանակը Քանի որ 6 միավորի առավելություն արդեն ունի թիմը, չհաշված այդ փաստի նաև Կակոյանը Տուգանային է նետում, բայց չհայտվեց գնդակ օղակում հիմա, այսինքն կարելի ասել, եթե այս հարցակումում Բոյաջյանն ու ընկերները, եթե կարողանան 3 բերել, ապա շատ հետաքրքիր խաղ է սպասում, ոչ 3 օղակում չէ, Նազդուխանյանն էլ գնում է մինչև վերջ, դե տեսեք ինչեր է անում Նազդուխանյանը, այ հիմա արդեն հանգիստ կարող ենք ասել, որ վերջ հենց նա կլինի երկու տուգանային նետումներ կատարողը և դա կնշանակի, որ եթե նետումներից գոնե մեկը հայտնվի, եթե օղակում, ապա արդեն 3 հարցակում պետք է ամենակիչ անցկացնի թիմ Դավիթը, որպեսզի կարողանա գոնե մոտենալ հաշվում և ահա ինչ որ ասում էի, Նազդուխանյանը բերեց առաջինը, երկրորդը եւս դիպուկ է 54 վարկյան շտապում է Բոյաջյանը անցավ մինչև վերջ եւս մեկ անգամ տուգանք իհարկե եթե փորձեր թիմ Դավիթը ավելի շուտ տուգանքներով կանգնեցնել թիմ Թատևոսյանին հնարավոր է ինչ-որ բան կարողանալ փոխել խաղում, բայց եկեք չմոռանանք, սա ավելի շատ ցուցադրական խաղ է եւ նույնիսկ ժամանակը չեր կանգնում մինչեւ 1 րոպեն։ Վրիպեց երկրորդը Բոյաջյանը, բայց կա դեռ 7 միավորի առավելություն։ Տուգանք միանգամից Բոյաջյանից, այս պահին էլ լրացավ թիմ Դավիթի 4-րդ թիմային տուգանքը, հաջորդից իհարկե սկսած արդեն կլինեն տուգանային նետումներ յուրաքանչյուր դիրքում պարկետի Նազդուխանյան փորձեց գեղեցիկ խաղալ, բայց գնդակը կորցրեց, իհարկե կարելի է այս հաշվի դեպքում փորձել ինչ-որ գեղեցիկ բաներ անել եւ ոգևորել երկրպագուներին հենց Բոյաջյանի դեմ էլ կպաշտպանվի Նազդուխանյանը Բոյաջյանը մինչեւ վերջ է գնում եւս մեկ անգամ տուգանք եւ եւս 2 նետում կկատարի Ընդամենը մնում է 24 վարկյան խաղի ավարտին, Բոյաջյանն էլ վրիպեց առաջին տուգանայինը, երկրորդ օղակում է, որոշում է ամբողջ դաշտով կարծես թե պաշտպանվել թիմ Դավիթը, բայց իհարկե խելացի կերպով գնդակը շարժելով, թիմ Թատևոսյանը շարժվում է առաջ և սա իհարկե արդեն հաղթական նետումներ, Ռաֆայել Սահակյանը բերում է 3-38-47, 9 միավորի առավելություն եւ հենց այսպես էլ խաղը կաղարտվի, չեմ կարծում, որ Սերգեյ Ղազարյանը արձակվել է, ոչ պաստորեն կատարեց վերջին նետումը եւ վերջ ավարտված է խաղը, ես կարծում եմ հիանալի հանդիպում էր, մենք կհանդիպենք մի քանի րոպե հետո ալիգայի բացումը դիտելու։ Yeah, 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 yeah.